Այդ սկզբից եկեք ելակետ վերցնենք, starting point, եւ ամբողջ մեկնությունները հենց այդ հարցի շուրջը պիտի տանք։ Եկեք կարդանք Պետրոս առաքյալի գրած առաջին նամակից 4 գլուխ եւ 6 համարը, որ նաեւ շարունակությունն է մեր նախորդ քարոզախոսության քննարկած առաջի մի քանի համարների։ Քանզի սրա համար մեռելներին էր ավետարանը քարոզվեց, որպիսի դատվին մարդոց կողմանե մարմնով եւ հոգիով կենթանի լինեն Աստծո կողմանե։ Ձեր ականջներին ինչպես է հնչում սա։ Մեռելներին էլ ավետարանը քարոզվեց։ Սուրբ գրքի ամենամարտահրավերային համարներից մեկը, challenging։ Պետրոս առաքյալը Պողոս առաքյալի համար գրում է իր երկրորդ նամակի 3-րդ գլուխ 16 համարում։ Ասում է Պողոսի գրածների մեջ որոշ խրթին դժվար իմաց խոսքեր կա, որ անհավատները սխալ են մեկնում իրենց դատապարտության համար։ Պետրոս առաքյալը տես բան ես գրել Պողոսի համար, քո գրածների մեջ էլ կան, ահավասիկ այն համարը, որ հիմա մենք կարդացինք, եւ թերևս այս համարը ինչ որ կերպով ողջամիտ վարդապետությանը հակառակ է թվում, contrary, ինչպես թե մեռելներին ավետարան քարոզվել, բայց դա միայն առաջի հայացքից։ Աստծո խոսքի մեջ քավլիցի որևէ հակասություն չկա։ Երկրագնդի բոլոր մարդիկ միաբանեն դուրս գան այս խոսքի դեմ, ասելիք չունեն։ Կատարյալ է այս խոսքը եւ վերջնական է, Աստծո խոսքն է, իր կնիքը կա դրա վրա։ Եվ ամեն խրթին թվացող հարցերի պատասխանները Աստծո խոսքը խոսքի միջոցով տալիս է։ Ուրեմն մեռելներին էլ ավետարանը քարոզվեց։ Այս համարը նախորդ համարների հետ որոշակի ընդհանրություն ունի, կապի մեջ է։ Եկեք կարդանք երկու համար Պետրոս առաքյալի գրած առաջին նամակ 4 գլուխ 4-5 համարները։ Ու կզարմանան, որ դուք նույն անառակության մեջ անոց հետ չեք վազեր եւ հայություն կնեն, որոնք պատասխան պիտի տան նրան, որ պատրաստ է դատել կենթանիներին եւ մեռելներին։ Զարմանում են, ովքեր են զարմանում, անհավատ մարդիկ։ Նրանք, ովքեր մի ժամանակ իրենց հետ այդ ներկա հավատացյալները ընկերական կապի մեջ էին, իրենց շրջապատում էին, իրենց նման կյանք էին վարում։ Բայց տեսան, որ այս մարդիկ փոխվեցին։ Այդ ամենը նրանք նկատում են որպես ինչ է սուրբ եք դարձել։ Ինչ պատասխան եք տալիս։ Այո, Քրիստոսի մեջ մենք իր սրբությունը ստացանք։ Այո, մեր հին բնությունը մեր մեջ կրելով մյուսներից տարբեր չենք, եթե ի նկատի ունենք հին բնությունը մեր մեջ կա։ Բայց Քրիստոսի սրբությունը ստացանք եւ ջանում ենք այդ սրբությունը մեր կյանքերի մեջ կատարելագործել։ Ովքեր են մեռելները մեր կարդացած համարի մեջ։ Հարցում համար 1։ Երբ նրանց քարոզվեց, հարցում համար 2։ Ովքեր են այն մարդիկ, որոնք դատում են մեռելներին, որոնց ավետարանն է քարոզվել, հարցում համար 3։ Ինչպես տեսնում եք, բավական գործ ունենք անելու, ճամփակ ունենք գնալու եւ կարծես թե խճողում կա, թրաֆիկ է։ Եվ եկեք հերթով դասավորենք, որպեսզի հասկանանք, թե ով ում բարեկամն է։ Ուրեմն մեռելներին ավետանը քարոզվեց։ Քարոզվեց։ Ինչ է սա նշանակում։ Անցյալում կատարված մի բան, անցյալ կատարյալ, ամբողջացած։ Սա պատմական անցյալի մասին է, որ Պետրոս առաքյալը գրում է, եւ չի ասում շարունակվում է քարոզել,
այլ քարոզվեց եւ վերջացավ։ Այս քարոզվելը երբ տեղի ունեցավ, երբ այդ մեռածները մի ժամանակ ողջ էին մարմնով, հավատացին, ապաշխարեցին, Աստծո որդի դարձան, ժամանակը եկավ, այս աշխարհը լքեցին եւ գնացին։ Պետրոս առաքյալի գրածը այդ ի նկատի ունի։ Անկամ Պետրոս առաքյալի գրելուց առաջ է այդ բանը տեղի ունեցել։ Եվ շարունակությունը, որպիսի դատվեն, սա ներկա շարունակական է։ Հիմա էլ դատում են, հետո էլ պիտի դատեն։ Մարդկանց կողմէ մարմնով։ Եվ ինչ դատ է սա։ Մարդիկ են դատում եւ ինչ են դատում։ 4 համարի մեջ դրա պատասխանը կա։ Հայոյություն են անում, որ այլևս իրենց ճանապարհներով մենք չենք քայլում, որ մեր կյանքի ճանապարհը փոխվեց։ Դրան ավելացրեք, ոչ միայն հայոյում են, անիծում են, անարգալից խոսքեր են ասում, չէ՞։ Ոչինչ թող ասեն։ Սրանք ամբարիշտներն են, ովքեր որ մի օր Տիրոջ առջև պիտի կանգնեն։ Եվ ասում է նրա առջև, որ պատրաստ է կենդանիներին, եւ այս կենդանիները ասածը ոչ թե անասուններին նկատի ունե, կենդանի եղողներին եւ մեռելներին պիտի դատի։ Մեկը առանց Քրիստոսի մեռած կամ ֆիզիկապես կենդանի առանց Քրիստոսի։ Նույնն է, որ նորից մեռած է, հոգևորապես մեռած է։ Առաջին նշվածները 2 անգամ արդեն մեռած, հոգիով եւ մարմնով, իսկ երկրորդը հոգիով մեռած են, մարմնով դեռ կենդանի են, թեև իրենց համար հույս կա։ Հռոմեացիներին գրած նամակում Պողոս առաքյալը հետևյալն է գրում 5-րդ գլուխ 12 համար։ Ուստի ալ մեղքը թող չթակավորե ձեր մահկանացու մարմնի վրա, որ նրա ցանկությանը հնազանդեք։ Իսկ մեղքի վարձքը ինչ է։ Մահն է, Հռոմեացիս 6-րդ գլուխ եւ 23 համար։ Այս վիճակի մեջ գտնվողները եւ աշխարհի բնակչության ճնշող մեծամասնությունը այդ վիճակի մեջ է եւ այս վիճակից դուրս եկածները ովքեր են։ Նրանք ովքեր որ Հիսուսին Տեր եւ Փրկիչ են ընդունել, մեղքերի թողություն են ստացել։ Աստծո խոսքը ներկայացնում է, որ այս երկու խմբի մարդկանց միջև հսկայական տարբերություն կա, սարերի ու ձորերի տարբերություն կա, եւ այդ ամենը Պողոս առաքյալը եւ մյուս առաքյալները իրենց գրությունների մեջ նշում են։ Եկեք կարդանք Եփեսացիներին գրած նամակի 2-րդ գլուխ առաջի 5 համարները։ Դուք հանցանքների եւ մեղքերի մեջ մեռած եք, ինքը ձեզ կենդանացրեց։ Նրանց մեջ ժամանակին կքայլեիք այս աշխարհի բռնած ճամփով, այս օդի իշխանի ուզածի պես, այսինքն սատանայի, այն ոգի, որ հիմա ապստամբության որդիների ներսիդին կներգործե։ Նրանց մեջ մենք ամենք սել կպտտեինք, Պողոս առաքյալ իրեն էլ է մտցնում։ Բնական է։ Մեր մարմնի ցանկություններով, մարմնի ու մտքի ուզածը կատարենք եւ բնության բարկության որդիներ ենք։ Ինչպես ուրիշներ, այո։ Բայց Աստված, որ մեծ է ողորմությամբ իր առած սիրով, որով մեզ սիրեց, երբ հանցանքների մեջ մեռած ենք, մեզ Քրիստոսի հետ կենդանացրեց Փառք Տեր Հիսուսին, հավիտյանս ամեն։ Այսինքն մենք այդ կարգավիճակից փոխվեցինք, Աստծո ժողովուրդ դարձանք։ Ուրեմն հոգիով եւ մարմնով մեռածները, նաեւ հոգիով մեռածները, որ դեռևս մարմնով կենդանի են, ընդդեմ հոգիով կենդանացածների։ Հայոյում են եւ ծաղրում են, ճտերը հաշվում են, երբ աշնանն են հաշվում, ժամանակը կգա, կտեսնենք։ Տեր Հիսուս հետևյալ ասաց, Հովանու 5-րդ գլուխ եւ 24 համարում ենք կարդում։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, թե նա, որ իմ խոսքից մտիկ կնե եւ կհավատա անոր, որ զիզ ղրկեց, հավիտենական կյանք ունի եւ դատապարտության տակ չի ընկնում, հապա մահվան է
կյանքի է անցած։ Մենք հասկանում ենք ինչ ենք կանչված, թե ինչ է մեզ տրված։ Մենք մահվանից կյանքի ոչ թե պիտի անցնենք, այլ անցած ենք։ Այդ նույն կերպով շատ գեղեցիկ ձևով շարադրված է Կողոսացիս առաջի գլուխ 12-13 համարները։ Գոհանալով Հայր Աստծուց, որ մեզ լույսի մեջ բնակվող սուրբերի վիճակին մասնակից անելուն արժանացրեց ամեն ինչ անցյալ կատարյալով, որ մեզ ազատեց խավարի իշխանությունից եւ իր սիրելի որդու թագավորությունը արդեն փոխադրեց։ Մենք այդ կարգավիճակը արդեն ունենք Քրիստոսի մեջ։ Աստծո ամեն գործերը աշխարհի սկզբից առաջ ավարտված են։ Նրանք, ովքեր Քրիստոսով արդեն ննջել են, կորցրել են իրենց մարմինը, բայց հոգիով կենդանի են Աստծո համար։ Այս համարների սխալ մեկնաբանությունը, որ մեռելներին ավետարան է քարոզվել, մանավանդ սրա մեջ շատ ակտիվ են աղանդավորները, Եհովայի վկաններ, մորմոններ, այսինքն իրենք են հավակնում, որ մեռելներին էլ կարելի է քարոզել, նաև սարքված մեկ ուրիշ վարդապետություն, այն է մեռելների համար աղոթել։ Ինչ է սա նշանակում, որ ստեղծում են երկրորդ հնարավորություն, second chance, որ չկա, սա խաբեություն է։ Դրա համար կաթոլիկները ստեղծել են խավարանի գաղափարը, Սուրբ գրքի հետ որևէ կապ չունի։ Մարդկային հնարած մի բան է, որ մարդիկ մեռնելուց հետո գնում են խավարան եւ դրանից հետո որպեսզի դրախտին հասնեն, նրա համար շատ աղոթքներ պիտի տեղի ունենան պատվերով։ Պիտի գնան քահանաների մոտ, նրանք աղոթք պիտի անեն եւ պիտի ասեն գնա մոնվար, ինչքան շատ մոնվար ես, այդքան օգուտ է։ Անպայման բարեգործություն, այդ բարեգործությունը ինչ պիտի լինի։ Եկեղեցուն տալուց լավ բարեգործություն կա, բերեք տվեք, վերջացեք։ Եվ այս է սկզբունքը, եւ սա խաբեություն է։ Խավարան կատարյալ խաբեություն, այսպիսի քարոզախոսություն ունենք, եթե ուզում եք այդ մասին ավելի մանրամասն իմանալ։ Առասպելականներն էլ հոգեհանգստի պաշտոն են կատարում, անհավատի համար խնդրում են, որ Տերը իր աջակողմյան դասին նրանց։ Եվ բոլորին նույն բանն են անում։ Ամենախայտարակ անհավատին, որ Աստծո անվանը հայոյում է, մարդը մեռել է, բայց լավ վարձատրություն կա, աջակողմյան դասին նրան։ Եվ բոլորին այդ կերպով դրախտ են ուղարկում, դժոխք գնացող չկա։ Փողին մուննատ։ Այս բառը պարսկայինից փոխառնված է, ժողովրդական խոսքի մեջ է կիրառվում, գրական չի։ Բոլորդ էլ հասկանում եք ինչ է նշանակում։ Կա երկրորդ հնարավորություն։ Պատասխանը ոչ է։ Ամեն ինչ վճռվում է այս կյանքի մեջ եւ վերջացավ։ Եբրայեցիս 9-րդ գլուխ 27 համար։ Մարդուն սահմանված է մեկ անգամ մեռնել, որից հետո դատաստան, հստակ է, անբեկանելի է։ Հետևաբար մայից հետո գնացածի կարգավիճակը տեղը երբեք չի փոխվում։ Ավելի պարզ ասենք, եթե մեկը դժոխք է գնացել, միլիոնավորներ նրա համար աղոթք անեն։ 35 տոննա, 610 կիլոգրամ էլ մոն վառեն, նրա տեղը չի փոխվում, գնաց, վերջացավ, հիշեք Ղազարոսին և հարուստ մարդուն չի փոխվում այդ տեղը, վերջնական է, բայց հերձվածող գաղափարներ ներմուծողներ շատ կան և կարճում են որոշ համարներից ներմուծում են այլ կերպ ասած, եկեք կարդանք դրանցից մեկը հարմարեցված համար է իրենց համար։ Առաջի Կորինթացիս 15-րդ գլուխ 29 համարում ամբողջ այդ գլուխը մեռելների հարության վրայով է խոսվում։ Առաքյալի ամբողջ նպատակը այն է, որ Կորինթոսի եկեղեցում ոմանք կային, որ ասում են մեռելների հարություն չկա։ Եվ առաքյալը ասում է, եթե մեռելների հարություն չկա, ամեն բան պարապ է, դատարկ է։ Բա եթե չկա, ինչու համար է, որ ինչ պիտի անեն անոնք։
որ մեռելների համար են մկրտվում, եթե մեռելները հարություն պիտի չառնեն։ Այս համարին կարճում են եւ ասում են, տեսնում եք, եթե մեռելների համար մկրտվել կա, ուրեմն կարելի է նրանց համար աղոթք անել, բարեխոսել, հետեւաբար նաեւ մեռելներին քարոզել։ Նախ հակիրճ ձևով, ինչ է նշանակում ջրի մկրտություն։ Սա հասարակած վկայություն է մարդկանց առջև դավանել Հիսուսի անունը եւ այն ուխտը, որ նրա հետ կապել է, մինչև իր կյանքի վերջ Տիրոջը հավատարիմ գտնվելու։ Մկրտությունը, ջրի մկրտությունը փրկության հետ որևէ կապ չունի։ Կարդացեք Եփեսացիս 2-րդ գլուխ 8 համար, Հռոմեացիս 3-րդ գլուխ 28 համար, 4-րդ գլուխ 3-րդ համար, 6-րդ գլուխ 3-րդ եւ 4-րդ համարներ եւ բազմաթիվ այսպիսի համարներ։ Հապա ինչ են նշանակում մեռելների համար մկրտվել։ Ուրեմն եղել են անձիկ, ովքեր որ հավատքով ննջել էին, եւ առաքյալի մտքի մեջ բոլոր նրանք էին, ովքեր որ Քրիստոսի անվան համար նահատակվել էին, մարտիրոսվել էին։ Նրանք չէին հասցրել մկրտվել, այդ մկրտությունը չունեին, ինչպես Տեր Հիսուսի մի պատվիրանն է սա, նրանց փոխարեն ուրիշները մկրտվում էին եւ հանրությանը տեղեկացնում են, որ այդ ազնվորությունը հավատքով ննջեց, նա ճշմարիտ հավատացյալ էր, ահավասիկ նրա համար մկրտվում ենք։ Չմոռանանք առաջի դարը քրիստոնեության համար գոյություն ունենալու, չունենալու դար էր։ Հռոմեացի բոլոր իշխանավորները, կայսրները ամենասարսափելի հալածանքների էին ենթարկում քրիստոնյաներին։ Միայն այն բանի համար, որ նրանք ասում էին, որ Հիսուս է մեր Աստվածը եւ ոչ թե կայսրը։ Մահվան էին դատապարտվում եւ վախով ու դողով էր նրանց ամեն մեկ օրը, նրանց գոյությունը, անգամ եթե պիտի հավաքվեին միտեղ, գաղտնի էր այդ ամեն բանը եւ գործածում էին ձկան նշանը, քանի որ առաքյալների մեծամասնությունը ձկնորսներ են եղել, եթե միտեղ պիտի հավաքվեին, այդ ձկան նշանը այնտեղ նկարում էին, որ իմանային, այստեղ մեր հավաքույթը պիտի լինի։ Ներկայիս էլ շատ մարդիկ գործածում են, չէ, այդ ձկան նշանը, իրենց մեքենաների ետևին են կպցնում։ Ուրեմն, նշված պարագային մեռելների համար մկրտելը ոչ թե Աստծուց տրված պատվիրան է, որ ասենք, այ, վերցնենք եւ մենք էլ այդ բան անենք, այլ մեկի միջոցով մեռածի համար նրա մասին դավանություն, որ հավատաց եւ հավատքով ննջեց եւ հավիտենական կյանք ունի։ Եթե մեռելները հարություն չեն առնում, ինչի համար մեռելների համար պիտի մկրտվել Կորինթոսի եկեղեցիներ, որ Պողոս առաքյալը գրեց։ Ուրեմն մեռելներին ավետանը քարոզվեց, պարզեցինք։ Ողջ ժամանակ այդ մարդիկ ապաշխարել էին եւ հավատքով ննջել։ Մեռելների համար մկրտվել, պարզեցինք։ Հավատքով ննջել էին, պարագաների բերումով չէին հասցրել, ուրեմն մկրտվել եւ նրանց փոխարեն ուրիշ մեկն էր մկրտվել այդ դավանությունը արել։ Մշտապես հարցումներ լինում են, որ այ ապաշխարել ենք, այսքան տարի հավատքի կյանք ունենք, բայց հանգամանքների բերումով ջրի մկրտություն չենք ունեցել։ Ոմանք ապրում են այնպիսի տեղերում, որ քրիստոնեական եկեղեցիները այնտեղ չկան։ Ոմանք էլ ընտանեկան իրավիճակներից ելնելով, օրինակ, ամուսինը շատ բռնի կերպով դեմ է, որ իր կինը պիտի գնա եւ գիտեք ուրիշի առջև ջրի մեջ պիտի մտնի, ինչ որ դավանություն պիտի անի, հասկանում եք։ Հիմա այդպիսիները, որ ճշմարտությանը լավ տեղյակ չեն, ասում են, արդյոք եթե այդ ջրի մկրտությունը ես չունեցա, կփրկվեմ, թե չեմ փրկվի։
Հիմա հարցում կփրկվի թե ոչ։ Անշուշտ 100%-ով Աջակողմյան ավազակը չհասցրեց մկրտվի եւ փրկվեց։ Եթե ջրի մկրտությունը փրկության պայման լիներ, նշանակում է այդ պայմանը նա խախտած պիտի լիներ։ Ջրի մկրտությունը հասարակած վկայություն է, պատվիրան է, հնարավորությունը կա, առիթը եկավ, ինչու՞ չէ, այդ մկրտությունը կունենաս, բայց եթե այդ հնարավորությունը չկա, Աստված քեզ դրա համար չպիտի դատապարտի։ Աստծո առջև ամենապատվական բանը քո ճշմարիտ, խոնար, Տիրոջ առջև եղած հավատքն է։ Եփեսացիս 2 գլուխ 8-ին նամարներ, ինչ ասում։ Շնորհքով փրկված ենք հավատքի միջոցով, եւ սա ոչ թե մեզանից է, այլ Աստծո ձրի պարգևն է, ոչ թե գործերից, որ հանկարծ մեկը չպարծենա։ Աղոթք մեռածի համար, ասում են ննջեցյալի համար աղոթք, որ ինչ լինի, որ դժոխքից գնա դրախտ, ավասիկ ձեզ պիտի կարդամ մի գրություն, առասպելական պաշտոնական տեղեկատվական կայքից է վերցրած, մեծապես կարևոր է ողջերի աղոթքը ննջեցյալների համար։ Եթե մեկը ննջել է, նշանակում է փրկվել է, էլի աղոթք։ Եթե մեկը փրկված չի, այդ աղոթքը անիմաստ է։ Պատարագի ժամանակ հավատացյալները սովորություն ունեն աղոթքի խնդրանքով դիմել քահանային, աղոթելի հիվանդի բժշկության կամ ննջեցյալ հարազատի հոգու փրկության համար։ Եկեղեցիներում ընդունված ավանդություն է թերթիկների վրա գրել այդ մարդկանց անունները, ում համար դիմում են Աստծուն հատուկ խնդրվածքով։ Ինչպես եւ ում պետք է դիմել անունները փոխանցելու համար։ Թղթի վրա գրում են հիվանդի հարազատ կամ հարազատների կամ հանգուցյալների անունները, ինչքան շատ այնքան լավ, եւ ազգանունները նշելով թե հոգեհանգստյան թե բժշկության համար է։ Այդ թղթերը պատարագից առաջ հանձնում են քահանային եւ դրանք բարձրացնում են սուրբ սեղան։ Պատարագի արարողության ժամանակ պատարագիչ քահանան իր աղոթքներով հիշատակում է անունները ըստ համապատասխան կարիքի։ Ինչ աղոթք է դա։ Մի հատ գրած աղոթք է, այնքան ասել են անգիր են արել։ Այդտեղ հոգու ոչինչ գոյություն չունի։ Զուտ մարդկային մի բան է սա։ Ինչ գրել թղթի վրա։ Թղթի վրա գրում ենք նախ բժշկության աղոթք կամ հոգեհանգիստ, ապա համապատասխանաբար անունները։ Ճիշտ կլինի գրել թե անունը, թե ազգանունը, որ օրինավոր լինի, էլի։ Թղթի վրա կարելի է գրել այնքան անուն, որքան կարիքը կա դրա։ Երբ եւ ինչպես է դա կարդացվում։ Թղթերը քահանան կարդում է պատարագի ժամանակ։ Պարտադիր չէ ներկա լինել եկեղեցում անունները ընթերցելու ժամանակ, քանի որ երբ որ քահանան կարդում է անունները, հավատացյալները այդ աղոթքները չեն լսում։ Այստեղ ամենակարևորը ո՞րն է, որ այդ անունների համար վճարվի, այսինքն սա բիզնես պրոյեկտ է։ Ինչ հաճախականությամբ կարելի է գրել, որևէ սահմանափակում չկա։ Հոգեհանգստյան աղոթքի խնդրված քահանային դիմելու համար ամեն կիրակի դիմի, հա դիմի, թող տարիներով գնա, հա։ Ինչքան է պետք, որ մեկին դժոխքից հասցնեն դրախտ, քանի տարի։ Երբ մահանում է մարդը, ապա շատ կարևոր է, որ նրա հարազատները հարկ եղածի հետ միասին չմոռանան նաև ամենակարևորը։ Որն է այդ ամենակարևորը։ Ինչ պիտի անեն նրանք, օգնելու համար մահացածին, ըստ եկեղեցու ուղղափառ եւ բազմադարյան վարդապետության, չի ասում է ըստ Սուրբ գրքի, այսինչ գրության։ Անհրաժեշտ օգնությունը մահացածի համար դա նրա համար աղոթելն է։ Եվ տարվա մեջ հայ առաքելական եկեղեցին 5 անգամ 5 տաղավար տոների հաջորդ օրերը մեռելոցի
հիշում է յուրաքանչյուրին, որ որքան կարևոր է աղոթել նրանց համար, ովքեր այլևս մեր կողքին չեն, այլ հեռացել են այս աշխարհից։ Մեռելոցի օրերին բոլոր եկեղեցիներում մատուցվում է պատարագ, որի ավարտին կատարվում է հոգեհանգստության արարողություն։ Մարդը կարող է հոգեհանգստանել։ Ոչ։ Հոգեհանգստանում է Աստված։ Ում է անում այդ հոգու հանգստությունը։ Բոլոր նրանց, ովքեր որ Քրիստոսով ննջում են, այդ պահին, երբ որ նրանց սրտերը դադարում են բաբախելուց, Աստված այդ փրկվածների հոգիներին հանգստություն է տալիս։ Հոգեհանգստյան արարողության ժամանակ քահանան բարձրաձայն ընթերցում են ննջեցյալի անունները եւ աղոթում նրանց հոգիների հանգստության եւ խաղաղության համար։ Խեղճ մարդիկ գնացել են իրենց հոգիները ոչ հանգստություն են, ոչ խաղաղություն։ Խնդրում է Աստծուն ներել ննջեցյալների կամա եւ ակամա գործած մեղքերը։ Մեկի մասին, մեկի համար մենք կարող ենք աղոթք անել, ասենք Տեր Աստված նրա մեղքերը ների։ Անձնավորությունը ինքը իր համար աղոթք պիտի անի։ Արարողության ընթացքում ընթերցում է Հովանու ավետանի 12-րդ գլխի 24 համարը։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, Տեր Հիսուս ասաց, եթե ցորենի հատը հողի մեջ ընկնելով չմեռնի, միայն ինքը կմնա, բայց եթե մեռնի, բազում արդյունք կտա։ Սա իր մահվան եւ հարության մասին էր։ Այս աղոթքի մասին որևէ կապ չունի։ Աստվածաշնչում Մագաբայեցիների գրքում նշվում է մեռյալների համար աղոթքի անհրաժեշտությունը։ Երկրորդ Մագաբայեցիներ 12-րդ գլուխ 43-46 համարները։ Մագաբայեցիների գրությունը Սուրբ գրքին մաս չի կազմում։ Այն կանոնական գրքերի շարքին չի դասվում։ Այլ կերպ ասած Սուրբ Հոգու ազդեցությամբ գրված չէ։ Հետևաբար մատածույց անել երկրորդական այդ գրություններին եւ դա որպես վարդապետություն դարձնել ոչ միտեղ չես ասնի։ Ընդհակառակը կխճճվես այդ լաբիրինթոսների մեջ։ Այս է շատ կարևոր։ Ֆյոդոր Դոստոևսկու Կարամազով եղբայրներ վեպի հերոս սրբահայր Զոսիման նրա նախատիպը եղել է Սուրբ Տիխոն Զադոնսկին։ Մահացածների համար աղոթքի մասին ասել է։ Ինչ մեծ մարդ է եղել։ Տեսեք ինչ ասել։ Ամեն օր, երբ կարող ես, ամրապնդիր քեզ համար հետևյալ աղոթքը. Տեր Աստված, ողորմիր այսօր քո առջև գտնվողներին։ Մի հատ բացեք Սաղմոսած գիրքը, հարյուրավոր այսպիսի բաներ կա գրված։ Բոլոր ննջեցյալները կարոտ են քահանաների աղոթքին։ Մարդը դժոխք է գնացել։ Էլ ինչ աղոթ նրա համար։ Բացի աղոթելուց ննջեցյալների համար նաև իրենց հիշատակի համար ողորմություն են անում։ Այսինքն տալ, էտել օգնում, ինչքան շատ տակ, այդքան օգուտ կա։ Հնարավոր է, որ նույն անունները Կիրակի ժամանակ հանձնեք քահանային աղոթքի համար, այսինքն մշտապես հանձնեք ամեն Կիրակի 10 տարի, 20 տարի, միջև կյանքի վերջ հանձնի։ Մի բան կփոխվի այնտեղ, խաբեություն է սա։ Եկեղեցու դարաշրջանին կղերական դաս գոյություն չունի, քահանայական կարգ գոյություն չունի։ Ունենք մեծ քահանապետ, նրա անունը Հիսուս Քրիստոս է։ Եկեղեցու դարաշրջանին զոհեր անելու պետքություն չունենք, այն պատկանում է հին տնտեսությանը, Քրիստոսի գալով, զոհվելով, հարություն առնելով, այդ ծիսական կարգի վերջը տրվեց։ Սակայն մարդկայինորեն սարքեցին, ծաղկացրեցին, հանդերձներ հագցրեցին եւ ժողովուրդը այսպիսի խաբեության մեջ է։ Մարդիկ իրենց մերձավորի կամ հանգուցյալի համար կարող են աղոթել նաև տանը, ես լավ բան ես ասում։ Սակայն սուրբ պատարագի ժամանակ քահանայի բժշկության կամ հոգեհանգստյան կարգը, որ կատարվում է, հավատացյալները չեն կարող իրենց տանը այդ բանը անել։ Հետևաբար քահանայի ձեռքով պիտի լինի նման բաները։ Ամեն մեկ ճշմարիտ հավատացյալ
ամենանորը հավատը անգամ Աստծո կողմից կոչում ունի։ Որն է այդ կոչումը։ Դուք թագավորներ եւ քահանաներ եք։ Այդպես է գրված։ Եկեք կարդանք։ Պետրոս առաքյալը այսպես է ասում. Առաջի իր նամակի 2-րդ գլուխ 9-10 համարները։ Բայց դուք ընտիր ցեղեք, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, որպիսի հռչակեք Աստծո առաքինությունները, որ մեզ խավարից իր սքանչելի լույսին կանչեց, որ ատեն մեզ ժողովուրդ չէինք, բայց հիմա Աստծո ժողովուրդն ենք, որ առանց ողորմության ենք, բայց հիմա ողորմություն գտանք, ուրախանանք, ամեն արտեն ուրախ լինենք։ Եվ այս կոչումը, որ կա, արդեն կանչված ենք, սակայն դրա գործնական կիրառությունը երբ պիտի լինի, հազարամյա թագավորության շրջանում, երբ Աստծո եկեղեցին, այսինքն բոլոր ճշմարիտ ապաշխարած քրիստոնյաները Տիրոջ հետ երբ որ երկրի վրա գան եւ հազարամյա թագավորությունը հաստատվի, նրա հետ միասին պիտի թագավորենք եւ Աստված այս կոչումները իր զավակներին է տվել։ Հիսուս ասաց. Ես եմ ճանապարհը դեպի երկինք։ Ես եմ ճշմարտությունը միակ։ Ես եմ կյանքը հավիտենական։ Մեկը հոր մոտ չի կարող գալ, եթե ոչ ինձանով։ Եվ հետևաբար, եթե մեկը Հիսուսին որպես Տեր եւ Փրկիչ չի ունեցել, եւ այս կյանքից հեռացել է, երկրագնդի բոլոր առասպելական կղերները իրենց տոնական տարազներով հանդերձ, տասնամյակներ եթե աղոթեն անգամ, այդ աղոթքը առաստաղից վեր չի բարձրանա։ Իսկ եթե աղոթք անում են գերեզմանատանը, ամենա չնչին հովը քամին անգամ դա կքշի կտանի։ Այդ աղոթքները Տիրոջ առջև լսելի չեն, որովհետև դրանք իր կամքի համաձայն կատարված աղոթքներ չեն։ Ու մարդիկ չգիտեն, խաբեության հոգին զորավոր ձևով գործում է։ Այնինչ կարդացինք եւ դրա վրա հաստատված իրենց դավանությունը, իրենց վկայությունը, պատկերացնում եք, ով կապաշխարի։ Ով կապաշխարի։ Ապաշխարությամբ Տիրոջ գալը մեծ պատասխանատվություն է։ Սա նշանակում է Աստծուց կախվածության մեջ լինել ամեն օր։ Աստծո առջև հաշվետու լիներ մեր կյանքի բոլոր օրերի համար, գործերի, խոսքերի, վարմունքների։ Մեծ պատասխանատվություն է։ Ով կուզի այդպիսի բան, եթե հեշտ միջոցը կա, ինքը իր համար, իր ուզած ձևով իր կյանքը կապրի, այս աշխարհից էլ կգնա, դրանից հետո իր հարազատները, լավ էլ վճարումները կանեն, շատ աղոթներ կլինի եւ ինքը կհայտնվի որտեղ դրախքում։ Այդ է իրենց մտածածը։ Բայց ասում ենք, ծործորակդ կտեսնես, այդ բանը չես տեսնի, ցավով ենք ասում, բայց ասենք, որ իմանաք, որ նման բան անկարելիություն է, մարդուն սահմանված է մեկ անգամ մեռնել, որից հետո դատաստան։ Եկեք այդ խաբեական գաղափարը Աստծո լույսի պրիզմակի տակ ջախջախենք։ Սուրբ գրքի ամենահայտնի համարը որն է։ Բոլորը գիտեն, Հովանու 3 գլուխ 16 համար, Աստված այնպես սիրեց աշխարհը, այլ կերպ ասած մարդկությանը, միջև որ իր միածին որդուն Հիսուս Քրիստոսին խաչի վրա զո արեց, եւ հիմա իրենց վարդապետությունը բերում ենք, որպիսի համար, որ կղերականը Սուրբ սեղանի առջև աղոթի, դժոխքի փոխարեն դրախտ գնա, հա, այդպես, որպիսի ով որ հավատա դժոխք չգնա, այլ Հիսուսի շնորհքով հավիտենական կյանք ունենա։ Հովանու ավետարան 3 գլուխ եւ 36 համար։ Նա որ որդուն կհավատա, հավիտենական կյանք ինչ ունի, արդեն ունի։ Եվ նա որ որդուն չի հնազանդվում,
նա կյանք պիտի չտեսնի, հապա Աստծո բարկությունը նրա վրա արդեն մնում է, կախված է այդ բարկությունը։ Պայման է սա, ով որ որդուն ունի, կյանք ունի, ով որ որդուն չունի, իր վրա Աստծո բարկությունն է եկած։ Տարիներ առաջ միտեղ հրավիրված էի, որ պիտի քարոզեի իրենց պաշտամունքին։ Քարոզախոսությունից հետո, երբ որ հավաքված զրուցում էինք Աստծո խոսքը, ինձ ներկայացրեցին մի երիտասարդի, ասեցին եկեղեցում սարկավակ է ինքը։ Եվ հոգևոր զրույց էր գնում, տարբեր նյութերից խոսում էինք։ Այդ երիտասարդը ասաց, որ իր միակ մտահոգությունը իր հոր վիճակն է, որ տարիներ առաջ մահացել է և ինքը ամեն ջանք պիտի անի, որ ի վերջո իր հայրը հայտնվի դրախտում։ Հարցրեցին, ասին, ինչ ես անում, ասա մենք էլ իմանանք։ Եթե այդպիսի մի հնար կա, ասաց առիթով, առանց առիթի, մտնում եմ եկեղեցի, մի հատ մոմ եմ վառում և հորս համար աղոթք եմ անում և Աստծուն խնդրում եմ, որ նրան արժանացնի դրախտին։ Եվ ասա շատ լավատես եմ, որովհետև Աստված բարեգութ Աստված է։ Այդ բանը ասելուց հետո գրեթե միաժամանակ 3 հոգի նույն բան ասեցին, որովհետև Աստծո հոգին է, չէ։ Եղբայրներ կային կանգնած, ասեցին. «Սիրելիս, ինչպես է հնարավոր այդպիսի բան, որովհետև գրված է մարդուն սահմանված է մեկ անգամ մեռնել, որից հետո դատաստան»։ Դա լավ հիշենք։ Եբրայեցիս 9-րդ գլուխ 27 համարն է։ Ասաց, գիտեք ինչ, այդ սարկավակը պատասխանեց, որ իրեն ինչ որ սովորեցրել են, ինքը դրա վրա հաստատուն մնում է, որտեվ այդ ամենը սուրբ հայրերից է եկած։ Սուրբ հայրերից է եկած։ Այնպես որ դա է, որ վստահելի է, ճշմարիտ է, դա պիտի ընդունենք։ Ինչ ասենք։ Խեղճ երիտասարդ պարապ տեղը ջանքեր պիտի գործադրի և իր մտքի մեջ հույս ունենա, որ իր հոր կարգավիճակը այս աշխարհից հետո պիտի փոխվի։ Սուրբ Գիրքը հստակ ուսուցանում է, որ եթե մեկը Աստծուց ծնված չէ, նրա բաժինը դժոխքն է։ Չենք ուզում որևէ մեկ այնտեղ գնա։ Այս բաները ասելով մեր սիրտը անգամ ցավում է մեր հայրենակիցների համար։ Աստված չի ուզում, որ որևէ մեկը կորսվի, այլ որ բոլորն էլ ապաշխարեն։ Տիրոջ սրտի ուզածն է դա, բայց մարդիկ չեն ուզում։ Չեն ուզում Տիրոջը գալ, որտև իրենց գործերը չար են, խավարի գործեր են, եթե լույսի գան, այդ գործերը պիտի հանդիմանվեն, դրա արդյունքում ինչ պիտի անեն, ստիպված պիտի լինեն ապաշխարել, բայց ավելի լավ է իր մտքի ու սրտի ուզածով ապրի, քան թե գա և Աստծո առջև պատասխանատու գտնվի։ Հովհաննես առաքյալը այսպես է գրում, առաջին ընդհանրական թղթի 5-րդ գլուխ և առաջի համար. Ամեն ով որ կհավատա, թե Հիսուսը Քրիստոսն է, այս հավատալը հասարակ այն հավատքը չէ, որ ամեն մարդու հասցնես ասում, դե հավատում ենք էլ է, մենք էլ ենք հավատում, ձեզ այնց ինչ պակաս ենք հավատում։ Հավատալ նշանակում է վստահել, հավատալ նշանակում է Հիսուս Քրիստոսին քեզ Տեր և Փրկիչ ընդունել։ Հավատալ նշանակում է քո մեղքերդ խոստովանել։ Հավատալ նշանակում է Աստծո հետ ուխտանել, որ այս մնացած իր երկրավոր կյանքը նրա հետ պիտի ապրի։ Ահա սա է նշանակում հավատալ։ Բայց միայն շրթունքների խոսք և մարգարեությունում ասված է, այս ժողովուրդը միայն շրթունքներով ինձ կպաշտեն, Աստված գանգատում է, բայց իրենց սիրտը զատված և հեռացած է ինձանից։ Եվ մարդկային պատվիրանները, որպես Աստծո կողմից տրված մի բան, ինչպես այսօրվա մեր վիճակն է, ազգի վիճակը, տեսնում եք, մարդկային պատվիրաններով առաջնորդվում են և այն ինչ որ աստվածային է, փակել մի կողմ են դրել։ Նա որ կհավատա, և դրա մեջ ընդգրկված ինչ որ ասեցինք և ավելին, թե Հիսուսը Քրիստոսն է, Աստծուց ծնված է, ամեն ով որ ծնողին կսիրե, եթե ասում ենք
Աստծուն սիրում ենք Հիսուս Քրիստոսը, սիրո աղբյուրը։ Երկեցինք, չէ, ինչ սեր ունիմ, հրաշալի մի երկ, չէ։ Անկետ ծնվածին էլ կսիրե։ Նաև կարդանք 4-5 համարները։ Վասնզի նա որ Աստծմե ծնված է, աշխարհին հաղթում է։ Մեր հավատքն է, որ աշխարհին կհաղթե։ Ով է որ աշխարհին կհաղթե, եթե ոչ նա որ կհավատա։ Հիսուսը Քրիստոսն է, Աստծո որդին է։ Ահա ճշմարիտ հավատքը։ Այո, այդ հավատքով մենք աշխարհին հաղթել ենք եւ այդ հաղթության ամեն գովասանքը ոչ թե մարդունն է, այլ Աստծունն է, որովհետեւ ինչ որ ունենք, իր շնորհքով է միայն։ Եվ սա անփոխարինելի պայման է, որևէ ուրիշ բանով չես կարող փոխարինել։ Իդեպ Հովհաննես առաքյալը այս նոր ծնունդին տարբեր կերպերով է կոչում եւ դրանցից մեկն էլ հետեւյալն է Հովանու առաջի գլուխը, սա արդեն ավետարանի 11-ից 13 համարները։ Հիսուսի մասին գրված է, որ իրեններին եկավ, բայց իրենները իրեն չընդունեցին։ Բայց նա որ իրեն ընդունեց, նրան իշխանություն տրվեց Աստծո որդի կոչվելու, որոնք իր անվանը կհավատան, որոնք ոչ արյուն է, ոչ մարմնի կամք է, ոչ էլ մարդու կամք է ծնվեցին, այլ Աստծմե։ Այսինքն մարդու ուզելով չէ, որ ես ուզեմ, որ իմ այսինչ հարազատը, այսինչ զավակը, օրինակ ենք ասում, կամ դուք ձեր ամեն մեկը կան, որ նրանք փրկվեն։ Մեր ուզելով չի, ամեն մեկ ինքը որոշում պիտի ընդունի։ Ոչ արյուն է, այսինքն արյունակցական կապից չէ, ոչ էլ մարդու կամք է, այլ որ մեկը ինքը, ով որ ուզի, պիտի գտնի, չէ, փնտրի, թակի, կբացվի, կտրվի, եւ Աստված նրանց այդ վերստին ծնունդը կտա։ Այս ծնունդը կոչվում է նաև Սուրբ Հոգուց ծնվել։ Եթե մեկը այդ ծնունդը չունի, արդեն ձախողված է եւ նրա համար ասենք, ապագան ողբերգական է, սարսափելի է։ Պիտի գնա այնտեղ, որ երբեք չեր ուզենա գնալ, եւ այնտեղ պիտի գտնվի հավիտյանս հավիտենից, պատկերացնում եք, ազատող չկա։ Հովանու 3-րդ գլուխը շատ նշանավոր գլուխ է, այնտեղ բազմաթիվ համարներ կան, չէ, որ մշտապես այդ համարները գործածում ենք, նաև մի հրաշալի պատմություն կա, հանդիպում, կենսատու մի խոսակցություն Տեր Հիսուսի եւ Սինեդրինի մեկ անդամի միջև, ում անունը Նիկոդեմոս էր։ Փարիսեցիներից մարդ մկար Նիկոդեմոս անունով, որ հրյա իշխան մներ, սա գիշերով Հիսուսին եկավ եւ նրան ասաց. «Ռաբի, գիտենք թե դու Աստծմե վարդապետ եկած ես, վասնզի մեկը չի կարող անել այն հրաշքները, որոնք դու կնես, եթե Աստված դրա հետ չլինի»։ Պատասխան տվեց Հիսուս եւ ասաց. Ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մարդը նորից չծնվի, վերևից չծնվի, Սուրբ Հոգից չծնվի, չի կարող Աստծո թագավորությունը տեսնել։ Նիկոդեմոս սավանոր. Ինչպես կրնա մարդը նորեն ծնանիլ, որ ծերացած է, հնարավոր բան է, որ նորից իր մոր որովայնը մտնե եւ ծնվի։ Մարդկայնորեն է դատում Նիկոդեմոսը։ Մեծացել ենք, ծերացել ենք, մեր մոր որովայնը նորից պիտի գնանք այնտեղից ծնվենք։ Հիսուս նրան պատասխան տվեց. ճշմարիտ կսեմ քեզի, եթե մարդը ջուրեն եւ հոգեն չծնանի, եւ այս ջուրը ոչ մանկամկրտության հետ կապ ունի եւ ընդհանրապես մեծերի մկրտության հետ էլ կապ չունի։ Ջուրը Աստծո խոսքի մեջ ի՞նչն է խորհրդանշում։ Խոսքը Հիսուս էլ իր եկեղեցին մաքրեց ինչով։ Գրված է ավազանի ջրով բութ եւ բացատրությունը խոսքով Եփեսացիս 5-րդ գլուխ 26 համար։ Մարմնից ծնվածը մարմին է, հոգուց ծնվածը հոգի։ Դու մի զարմացար, որ քեզ ասի, պետք է ձեզ, այսինքն գնա Սինեդրենի մնացած անդամներին էլ ասա։ Նրանք ովքեր որ իրեն ցույց են տալիս, որ իրեն կեղերական դաստ են, բայց այդ ծնունդը չունեն։
Հովը ուր կուզե կփչե, նրա ձայնը կլսես, բայց չես գիտեր ուր կեք ու քա կամ ուր կերտա, այսպես էլ այն ամենը, որ հոգից կծնվեն, այլ կերպ ասած, դա որևէ տեսանելի ձևով չի արտահայտվում, այլ մարդու գաղափարներն են սկսում փոխվել, մտածելակերպն է փոխվում, վարմունքն է փոխվում, կյանքի նպատակներն են փոխվում, առաջնահերթություններն են փոխվում։ Այդ գործընթացը իրապես ցույց է տալիս, որ այդ ազնվորությունը վերստին ծնունդ ունի։ Եվ հիմա հարցումը ամեն մի հայրոց, սիրելի հայրոց, դու Աստծո պատկերը եւ նմանությունն ես կրում, երրյակ բնությունն ես, ոչ միայն մարմին ես, այլ դու ունես անձ, որ եզակի է, Աստված ամեն մեկին յուրահատուկ է ստեղծել եւ նաեւ անմահ հոգի։ Մի օր մարմնիցդ պիտի մերկանաս, պիտի մահանա այդ մարմինդ գնա։ Ուր պիտի անցկացնես քո հավիտենականությունը, դու հիշիր, անմահ հոգի ես Աստված է հռչակում։ Որտեղ պիտի անցկացնես հավիտենականությունդ։ Եթե Տեր Հիսուսին քո կյանքիդ մեջ հրավիրես, նրան ընդունես որպես քո Տերդ, քո Փրկիչդ, որ նա Աստված է, հավիտյան օրհնյալ, եւ նրան դիմես ու բերես քո բոլոր մեղքերդ ասելով, որ Տեր ներ ինձ։ Եվ գրված է, եթե խոստովանեք ձեր մեղքերը, Հիսուս Քրիստոսի արյունը ձեզ կմաքրի ամեն ախտերից եւ դուք Աստծո որդիներ կդառնաք։ Արա այդ քայլը, որպես դրա արդյունք Աստծո որդի ես դառնում այս կյանքի մեջ եւ հավիտենականության ժառանգորդ։ Այս ծնունդը տալիս է Աստված Սուրբ Հոգու միջոցով եւ Աստծո խոսքի ներգործությունով։ Պետրոս առաքյալը այդպես է գրում իր առաջին նամակի 1:23 համար։ Ասելով, որ նորից ծնված լինելով ոչ թե ապականացու սերմից, մարդկային ծնունդը ապականացու սերմից է, նրա մեջ մեղքը արդեն դրված է, DNA-ով այդ մեղքի ամբողջ բնությունը մարդու մեջ գալիս է, այլ անապականացու սերմից Աստծո կենդանի եւ հավիտենական խոսքով, խոսքի զորությունը, որ մարդուն վերստին ծնունդ կարող է տալ։ Այդ նոր վերստին ծնունդյան արդյունք ինչ է լինում, Սուրբ Հոգին գալիս եւ ներաբնակ է լինում հավատացողի մեջ։ Եվ այն հոգին, որ Քրիստոսին մեռելներից հարություն տվեց, մեզ էլ մի օր հարություն պիտի տա, ահա ողջ ճշմարտությունը սա է։ Սրա համար է, որ մենք Աստծուն հավատացել ենք։ Եթե այս կյանքի բաների համար պիտի Աստծուն հավատանք, խոսք ասում է, մենք ամեն մարդկանցից ավելի խղճալի ենք, բայց մենք հավատում ենք Տեր Հիսուս Քրիստոսին, որ մեզ համար մեռավ, մեզ արդարացնելու համար հարություն առավ եւ հավիտյան կենդանի է ու մահը նրա վրա իշխանություն չունի։ Եվ Տեր ասաց, ով որ ինձ հավատա, թեև մեռնի, հավիտյան պիտի ապրի։ Դու ունես այս հավատքը, եթե ունես, երջանիկ ես։ Եթե ունես, օրհնված ես, եւ Տերը քեզ ավելիով թող օրհնի։ Այսպիսով, այսօրվա նյութը ամփոփենք։ Մեռածներին քարոզելին չէր նշանակում, որ անցյալին այդ անձերը ողջ էին, կենդանի էին, Աստծո խոսքը լսել են, ապաշխարել են եւ հավատքով ննջեցին։ Մեռածների համար աղոթել ինչ է նշանակում։ Թյուրիմացությանց նման բան չկա։ Եվ այդ աղոթքները առաստաղից վեր չի բարձանում, դատարկ են, որովհետև ամեն բան վճռվում է այս կյանքի մեջ։ Մարդուն սահմանված է մեկ անգամ մեռնել, դրանից հետո դատաստան ու ամեն բան վերջանում է։ Հետևաբար, խոսենք ճշմարտությունը, սովորենք ճշմարտությունը եւ ապրենք այդ ճշմարտությունը։ Աստված օրհնի իր խոսքը եւ ձեզանից ամեն մեկին Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի։ Ամեն։
Maria